այս պայմեն գտնում ենք պաշտպանության բանակի առաջնագծում, այստեղ տրամադրությունը շատ բարձր է։ Անձնակազմը իր առջև դրված մարտական խնդիրները կատարում է գերազանց մակարդակով, հակառակորդին պատճառելով ահռելի վնասներ։ Տղաների մարտական տրամադրությունն ու ոգին կարող է կարձանագրել հենց իրենց շուրթերից։ Այս պայմանը դրության վաղն ողջ առաջնագծով մեկ մարտական գործողություններ են ընդնանում։ Ամբողջ գումարտակը ծավալված է իրան մարտակարգի տարերում, բոլոր իրանց խնդիրը տեղեկացված են, հիմնական խնդիրը առաջնագիծը պահելն է և ոչ մի քայլ պետք։ Սկզբունքով, ամենակարևոր բանը համարում եմ նա, որ չունենք մի հատ ընկճված զինվոր, մի հատ դուխից ընկած զինվոր, տղեկը պատրաստ է մինչև վերջի շունչը կռվելու։ Ստորաբաժանում մարտական խնդիրը կատարում է գերգերազանց, դեռ ասեմ ավելին, ես այդքան չէի սպասում, ինչքան իմ ենթակա ստորաբաժանումը կատարում է բոլոր կրակային խնդիրները, հակառակորդի նշանակետերը խոցում է գերազանց, անձնակազմի տրամադրվածությունը գերգերազանց մակարդակի վրա է։ Так и не надо хлопать, хотя что-нибудь.